Պիգմենտային բծերի առաջացումը եւ նրա կանխումը տնական հրաշք բաղադրատոմսով։ Ամեն առումով առողջ մաշկը հաճախ փչացնում են այսպես կոչված պիգմենտային բծերը՝ էպիդերմիսի ավելի մուգ կամ հակառակը, ավելի բաց հատվածները։ Դրանց թվին կարելի է դասել նաեւ պեպենները, եւ չնայած պիգմենտային բծերն առանձնակի վտանգ չեն ներկայացնում, նրանց դերը կնոջ հոգեբանական կոմֆորտի առումով շատ մեծ է։ Մաշկի անկատարությունը կնոջ մոտ առաջացնում է թեր արժեքության բարդույթ և մտքեր այն մասին, որ դրանք փչացնում են իր գեղեցկությունն ու հմայքը։ Պիգմենտային հետքերից ազատվելու լավագույն միջոցն ընտրելու համար նախ տեսնենք, թե ինչից են դրանք առաջանում։ Մաշկի վրա պիգմենտային բծերի առաջացման համար նպաստող գործող կարող է հանդիսանալ ուլտրամանուշակագույն ճառագայթումը, ներքին օրգանների ֆունկցիայի խանգարումը, հատկապես տամոքսաղիքային տրակտի և լյարդի գործունեության խանգարումը, հղիությունը, մաշկը գրգռող քսուկների օգտագործումը, ինչպես նաև տարբեր թունաքիմիկատների ազդեցությունը, վնասվածքները, այդ թվում կորյակների սեղման հետևանքները կամ մաշկի նորագոյացությունների ոչ գրագետ հեռացնելը։ Այն դեպքում, երբ չի հաջողվում ինքնուրույն պարզել պիգմենտային բծերի առաջացման պատճառը, լավ կլինի դիմել բժշկի, մաշկաբանի և անցնել կոմպլեքս հետազոտություն։ Եթե պատճառն արևի լույսը չէ, իր անխուսափելի ուլտրամանուշակագույն ճառագայթներով, ապա մաշկի պիգմենտացիա հեռացնելը համեմատաբար հեշտ կլինի։ Պարզապես տահեք մասնագետներին։ Ժամանակակից կոսմետիկ միջոցներ արտադրող ընկերություններն առաջարկում են հատուկ սպիտակեցնող կրեմներ և լոսյոններ։ Մասնագետի կարծիքով այս միջոցների օգտագործումը արդարացված է, բայց պետք է շատ ուշադիր լինել դրանք ընտրելիս։ Բանն այն է, որ կոսմետիկ միջոցների սպիտակեցնող հատկությունը հաճախ ապահովում է նրանց կազմության մեջ մտնող գերհզոր ազդեցության բաղադրիչների շնորհիվ։ Այդ պատճառով պետք է ոչ միայն նախընտրությունը տալ հայտնի և ստուգված ապրանքանիշին, այլև ավելնոր չի լինի խորհրդակցել մասնագետի հետ։ Եթե պիգմենտային բծերը սեզոնային են, կախված եղանակից գոյություն ունի մի հասարակ կանոն՝ տանից դուրս չգալ առանց արևապաշտման քսուկի։ Ձեզ ենք ներկայացնում մի քանի բնական միջոցներ պիգմենտացիայի բծերից ազատվելու համար։ Մաշկի գույնն ապահովող պիգմենտի արտադրության խանգարման հետևանքով կարող են պիգմենտային բծեր հայտնվել։ Դեմքի պիգմենտացիան հայտնի է նաև որպես մելանոս։ Այն բավական տարածված է կանանց շրջանում և կապված է էստրոգեն ու պրոստոգերոն հորմոնների ակտիվության մեծացման հետ։ Առաջարկվող միջոցները կօգնեն բնական ճանապարհով ազատվել պիգմենտներից՝ բանանի և յոգուրտի հիմքով բաղադրիչներ, 1 հասած բանան, 5 ճաշի գթալ բնական յոգուրտ, 90 գրամ, պատրաստման և օգտագործման եղանակը, տրորեք բանանը, խառնեք յոգուրտի հետ, դիմակը կսեք դեմքին, թողեք 30 րոպե, օգտագործեք շաբաթվա ընթացքում 3 անգամ, կիտրոն և մաղադանոս, 1/2 կիտրոնի հյութ, 3 ճաշի գթալ մաղադանոս, 30 գրամ, 6 ճաշի գթալ ջուր, 60 մլ, պատրաստման եղանակը, կամեք կիտրոնի հյութը բլենդերում հարեք բոլոր բաղադրիչների հետ, ստացված լոսյոնը կսեք դեմքին այն հատվածներին, որտեղ պիգմենտներ եք նկատում, թողեք 20 րոպե, այս լոսյոնը հարկավոր է օգտագործել միայն երեկոյան ժամերին, քանի որ կիտրոնը մաշկը զգայուն է դարձնում արևի լույսի նկատմամբ, օգտագործեք շաբաթվա ընթացքում 3 անգամ։ Խաղողի և վիտամին Է-ի բաղադրություն, 6 հասած խաղող, 1 պարկուճ վիտամին Է, կտրատեք խաղողը, հեռացրեք կուտը, բլենդերում խառնեք վիտամին Է-ի հետ, խառնեք այնքան, մինչև կրեմանման զանգված կստանաք, դեմքին կսեք շրջանաձև շարժումներով, թողեք 30 րոպե, լվացեք տաք ջրով, օգտագործեք շաբաթվա ընթացքում 3 անգամ, սմբուկ և մեղր, 1/2 սմբուկ, 3 ճաշի գթալ մեղր, 75 գրամ։ Սմբուկի փափուկ հատվածը բլենդերում խառնեք մեղրի հետ, ստացեք խիտ զանգված, կսեք դեմքին հատկապես այն հատվածներին, որտեղ պիգմենտները առաջացել, 30 րոպե անց լվացեք, կրկնեք շաբաթի 2 կամ 3 անգամ, նշի ալյուր և կոկոսի յուղ, 2 ճաշի գթալ նշի ալյուր 20 գրամ, 3 ճաշի գթալ կոկոսի յուղ 45 գրամ, բաղադրիչները խառնեք այնքան, մինչև կրեմանման զանգված ստանաք, կսեք դեմքին, թողեք 30 րոպե, դեմքը լվացեք տաք ջրով, կրկնեք շաբաթվա ընթացքում 3 անգամ։
խմորիչով և կիտրոնի հյութով պատրաստված դիմակ։ Նույն քանակությամբ խմորիչ և սառը կաթը խառնում եք մինչև միատար զանգված դառնալը։ Ավելացնում եք քարորտ կիտրոնի հյութը, ինչպես նաև կարող եք լցնել մի քիչ կիտրոնի կեղևի քերուկ։ Բոլոր բաղադրիչները խառնում եք քսում դեմքին և հատկապես զգուշորեն տարածում պիգմենտային բծերի հատվածում։ Այս դիմակը ոչ միայն կնվազեցնի պիգմենտային բծերը, այլև կօգնի ազատվել ավելնորդ փայլից և ճարպային շերտից։ Շատ հաճախ այս դիմակը օգտագործվում է ազատվելու համար այնպիսի բծերից, որոնք դժվարությամբ են հեռացվում այլ միջոցների օգնությամբ։ Քացախով և սոխով դիմակ։ 1 ճաշի գդալ թարմ սոխի հյութը պետք է խառնել նույնաչափ 6%-անոց քացախով և քսել պիգմենտային բծերի վրա։ Այն կարելի է միանգամից քսել դեմքին կամ խոնավեցնել մարլան և դնել դեմքին։ Դիմակը պետք է թողնել ընդամենը 10 րոպե, իսկ եթե մարլան չորացել է, ապա պետք չէ այն կրկին թարմացնել։ Ի դեպ, դիմակը օգտագործելուց առաջ դեմքին անպայման պետք է սառը ջրով լվանալ և մաքրել սրբիճով։ Այս դիմակը շատ նուրբ ազդեցություն ունի, չնայած իր ագրեսիվ բաղադրիչների։ Մաշկը սպիտակեցնելուց և մաշկի տոնը կարգավորելուց բացի, այն ունի ախտահանող ազդեցություն, այսինքն օգնում է ազատվել բորբոքումներից և բշտիկներից, կիտրոնի հյութով և կեֆիրով դիմակ։ 2 ճաշի գդալ անյուղ կեֆիրը պետք է խառնել 1 թեյի գդալ կիտրոնի հյութով։ Այս զվանգվածին ավելացնում են 5 կաթիլ ձիթապտղի կամ բուսական յուղ։ Ստացված դիմակը քսում ենք դեմքին և լվանում 15 րոպե անց։ Միանգամից այս 2 մթերքների առկայությունը թույլ է տալիս պայքարել պիգմենտային բծերի և տարիքային զուգընթաց առաջացող այս փոփոխությունների դեմ։ Այս դիմակը ունի նաև տոնուսը բարձրացնող, կնճիրները նվազեցնող, մաշկը խոնավեցնող ազդեցություն։